ծամոն չէ, ես գործը, ծամոն չէ, որ ամեն մեկը քսեք ձեր բերան ու ձգեք։ 21 օր է անցել գլխավոր դատախազությունից, որ քնչական կոմիտեն պետք է հարցակննի Փաշինյանին։ Մայիսի 12-ից չկատարված ցուցումը դեռ քնիչների սեղանին է։ Ամոթ ունեցեք ու այս գործի հարցի լուծում տվեք։ Ամոթ։ Ես ես վստահեցնում եմ, որ այդ գործով ովքեր պետական աճանում աշխատում են ու ձգձգում են ամեն ձևով։ Եղեք մարդ, այսինքն եղեք հայ առաջերդին։ Անգամ սահմանված ժամից ավելի են աշխատում քնիչները, վստահեցնում է ՀԿ զինվորական վարչության ղեկավարը։ Այս պատճառով չի կարող ասել, թե երբ կկատարեն Արթուր Դավթյանի ցուցումը։ Արձակնության հստակ օր իմանալու համար ավելի վաղ ծնողները հանդիպել էին նաև ՀԿ նահագահ Արգիշտի Քյարամյանի հետ։ Մի քիչ լարվածություն եղավ, դե բնականաբար ծնողը այն հոգի վիճակում է, որ բնականաբար նորմալ է, որ ինքը բորբոքվի, բայց նորմալ չի, երբ որ իր այդ կարգավիճակի, հա, պաշտոնյա մարդը իրան դրսևորի ավելի վատ ձևով, այսինքն հենց դրանից մեր մոտ անվստահություն առաջացել։ ՀԿ 31-ամյա նախագահին ինքնաբացարկ են հայտնել ծնողները։ Սահմանված հնգորյա ժամկետը լրացել է, բայց ինքնաբացարկը ընդունել չընդունելու մասին Քերամյանից պատասխան չի եկել։ Նա տեղում չէ, ծնողներին փոխանցում է Ռաֆայել Վարդանյանը։ Մենք ում հարցնենք վերջապես, լինելու է Նիկոլ Փաշինյանի հարցակնություն, թե ոչ։ Ուր գնում ենք։ Արդեն պատասխանել ենք։ Այո, մենք կա դատախազի կողմից տրված ցուցում։ Ծովազների հարազատները պնդում են, գործը պետք է հանել ՀԿ վարույթից։ Ուզում են, որ ազգային անվտանգության ծառայությունը քննի պետական առերևույթ դավաճանության գործում Փաշինյանին մեղադրյալի կարգավիճակ տալու պահանջը։ Բա ինքը ժողովրդավար է։ Եթե ինքը արդար է, եթե ինքը վախենալու բան չունի, ինչա 7 տարի հետև ընկել։ Փող գա ասի ծնողն է ջան, ես չեմ մեղավոր, ես ի՞նչ մարդն եմ մեղավոր։ Մանավանդ ինքը իրան կոչում է այսօր գլխավոր հրամանատար։ Գլխավոր հրամանատարը պետք է այն մարդը լինի, ով որ գոնե զենքից հասկանում է։ Մայրերը, այրիները Արգիշտի Քյարամյանին հանդիպելու համար այստեղ կգան նաև երկու շաբթի։ Նրանք ՀԿ-ից անմիջապես դատարան են գնացել, բայց նիստին մասնակցել նորից չեն թույլատրել։ Պետական դավաճանության գործը քննող դատավորը, որ դժգոհել էր ծնողների վրդովելուց, համաձայնել է դռնբաց անցկացնել հաջորդ դատական նիստը։ Ու դատարանը տարբեր պատճառաբանություններ արեց, որ ընդհանցակարգային կարգը չի բխում օրենքի կարգավորումներից։ Տեսակետ հայտնեց, որ քրեական դատավարության օրենսգրքով կարգավորված չի եւ այդ իմքով մերժեց։ Դատավոր Կարեն Բիշարյանը մերժել է ծնողներին դատավարության կողմ դարձնելու միջնորդությունը։ Ըստ Բիշարյանի, քրեական դատավարության օրենսգիրքը նման բան թույլ չի տալիս։ Աննա Հովանեսյան, Աշոտ Մնոյան, Իրինա Գևորքյան, Հայլուշ։